Լուրում արզում բերքահավաքի բուրնշուր ջանն է, լորեցիներն ամբողջ տարվա կրտնաջան աշխատանքի պտուղներն են հավաքում։ Մարզի ղեկավարն էլ շարունակում է լինել տարբեր տարածաշրջաններում, ծանոթանալ ինչպես բերքահավաքի ընթացքին, այնպես էլ ընթացիկ այլ հարցերը տեղում քննարկել։ Մեծ Բարնի համայնքում էր մարզպետ Նալբանդյանի աշխատանքային հերթականայցը, առաջին կանգառը կառուցվող մանկապարտեզի շինհրապարակում է։ Հենց այս տարածքում մոտ 50 երեխա շուտով կկարողանա նախադպրոցական գիտելիքներ ստանալ։ Գալիորեն զարգացող համայնքում, որը տարածաշրջանի համայնքներից է, մանկապարտեզ ունենալու անհրաժեշտություն ուներ, և ծրագիրը 2016-ից իրագործման փուլ անցավ։ Ու քանի որ համայնքի բյուջեով հնարավոր չէր իրականություն դարձնել այն, օգնության հասավ պետական միջոցները։ Պետական բյուջեից 2016 թվականից սկսած կատարվում են ներդրումներ, ընդհանուր ծրագրի արժեքը 135 միլիոն դրամ է, և 2018-19 թվականներին ամբողջությամբ մանկապարտեզի շինարական աշխատանքները կավարտվեն։ Այս պահի դրությամբ 2017 թվականին շուրջ 40 միլիոն դրամի պետական բյուջեից ներդրում է կատարվել, այն շարունակական ծրագիր է, որոշակի ներդրում կլինի նաև 18-19 թվականներին, և մենք կունենանք ամբողջական ավարտված մանկապարտեզ։ Համայնքը նաև գյուղատնտեսությամբ զարգացողների թվում է։ Մեծ Բարնիում մշակվում է հատիկանդեղեն, որն իշ ծավալներով ու տեսակով եզակի է ոչ միայն մարզում, նաև հանրապետությունում։ Եզակի համայնքներից է, որ 1 քառակուսի մետր մենք ազատ վայելահող չունենք, և անկեղծ ասած այս տարի, եթե ունենք համայնքներ, որ բերքատվությունը մեզ չէր գոհացնում, իհարկե նախորդ տարիների հետ համեմատած Մեծ Բարնիում նույնպես բերքատվությունը մի փոքր պակաս է, բայց ունենք տեսակներ, որ իրենց արդարացնում են և եզակի են նույնիսկ հանրապետությունը։ Համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը նշում է, որ անցած տարվա առաջին փորձով արդեն այս տարի մեծ քանակի հնդկաձավարի բերքի են սպասում, խոսքը գնում է 80-ից 100 տոննայի մասին։ Զուգահեռ նաև իրացման խնդիր է առաջացել, ինչի մասին տեղեկացնում են մարզպետ Նալբանդյանին։ Անցյալ տարի առաջին անգամ ստեղծվել է ուրեմն Վանքաձոր կոչվող հնդկաձավարի սպառողական կոոպերատիվը, ստացվել է բերքը, բայց այս պահին փոքր-ինչ խնդիրներ կա ուրեմն վերամշակող գործարանի հետ կապված արտադրողականության առումով։ Մենք ստացել ենք նմուշները, արտադրվել են հենց այդ գործարանում մշակվել է, բայց քանի որ այս տարի ավելի շատ է ցանվել, ծորենից հրտարված տարածներում ցանվել է նույնպես հնդկաձավար, այսինքն ավելի մեծ քանակներ ենք սպասում մոտ 2-3 օրից կսկսվի հնդկաձավարի բերքահավաքը, ուստի պետք է պատրաստ լինենք և խոչընդոտներին, և առավելություններին։ Հարցը բարձրացվեց, ես կփորձեմ գյուղնախարի հետ անպայման այդ հարցը կարգավորել, որպեսզի մյուս տարիներին մենք պրոբլեմ չունենանք։ Վաղ Գարնանը համայնքի ավելի քան 850 հեկտարի մոտ 200 հեկտարը ցրտահարությունից տուժեց, 60-ից 70%-ը ցրտահարվեց, համայնքը լուծումը գտավ այլ կուլտուրաների մշակմամբ, Մեծ Բարնիում ցանվեց ոլոր, ոսպ, կտավհատ, հիմա նաև այլ հեռանկարներ են գծում։ Ստեղծված կոոպերատիվը այս պահին սպասում է այն սարքավորումներին, որը կտավատից ձեթ է ստանալու սառը մզման եղանակով, իսկ մյուսները ընդհանրապես կարող են շուկա հանվել կամ օգտագործել Մեծ Բարնի համայնքի տնտեսությունների համար։ Կոոպերատիվը, որը ստեղծվել է համայնքում, շատ լուրջ աշխատանքներ է իրականացնում, շատ կազմակերպված և օրինակելի է նաև մնացած համայնքներում ստեղծվող և ստեղծված կոոպերատիվների համար։ Առաջին անասնաբուժական կենտրոնը Լոռիում Ստեփանավան Տաշիր հատվածում էր բացվել։ Շուտով նման կենտրոն կունենա նաև Սպիտակի տարածաշրջանը։ Անասնաբուժական կենտրոն ստեղծվում է Մեծ Բարնիում։ Մենք նաև շնորհիվ այս կառույցների, որ գյուղնախարության հետ և տարբեր միջազգային կառույցների հետ փորձում ենք իրականացնել, շնորհիվ այս կառույցների մենք անասնաբուժական խնդիրներ գրեթե չենք ունենա։ Կենտրոնը անասնապահության զարգացմանը կնպաստի, մեծ սպասելիքներ ունի Գագիկ Պալյանը։ Անասնաբուժական կենտրոնը իր մեջ ներառում է նաև արհեստական սերմնավորման գործառույթ, որի միջոցով մենք կարող ենք ստանալ ավելի մսատու, ավելի կատնատու սորտեր, իհարկե դրա առումով մեծ ժամանակ է պետք, մոտ 3-5 տարի, մինչև մենք առաջի պտուղները կստանանք և նրանք արդեն կդառնան կովեր, որոնք կտան կատնատվություն նոր այդ ժամանակ, բայց իհարկե սկսվել է այդ ճանապարհը, և հուսով ենք, որ ոչ վաղ ապագայում մենք կունենանք այդ արդյունքները։ Զբոսաշրջությունը մարզի համար գերակայողություն է, և այն փաստը, որ համայնքապետերը դա գիտակցում են ու առավել ակտիվ են, մարզպետ Նալբանդյանը այն շատ լավ է որակում։ Մեծ Բարնի համայնքի ղեկավարը այս առումով ճիշտ է գնահատում իրավիճակը և այն հնարավորությունը, որ
գտա հետագայում թռչկանը և ճիշտ օգտագործելով ինքը կարողացել է միջազգային կառույցների հետ մոտ 50,000 եվրոյի ծրագիր բերել համայնք։ Ծրագիրը համայնք հասնում է թռչկանի ուղությամբ, թռչկանի տարածքում կստեղծվեն հանգստի գոտիներ և բնության հրաշալի այս անկյունը կվերացվի զբոսաշրջային լավագույն ու սիրելի վայրերից մեկը։ Մարզպետը ծրագիրը չափազանց կարևորեց, նշելով, որ աստիճանաբար մասնավոր հատվածը ևս ներդրումներ կանի համայնքի հետ համագործակցությամբ, ինչից կշահի ինչպես մեծ պարնին ու ներդրողը, այնպես էլ լոռու մարզը։ Աշխատանքային այսի ընթացքում Արթուր Նալբանդյանը, ծանոթանալով ստեղծվածին հենց տեղում, լսելով բարձրաձայնած խնդիրների մասին, շեշտեց այն, որ ինչպես մարզային իշխանությունը, այնպես էլ կառավարությունը կանգնած է աշխատող համայնքի կողքին և աջակից ցանկացած խնդրում։ Անետ Կապետյան, Արնավաքյան, Մոլորակ, Մեծ Բաժնի։